Ոչ մի պարտաբանում չեն տրամադրել, ասել են սպասեք։ Ինչի սպասեք։ Սպասեք, պետք է ճշտեմ, մեզ թույլ տանա տեղաշարժվել, թե ոչ։ Երևի զանգահարել են կառավարությունին, հարցնեն։ Բարև ձեզ, ոստիկանապետի ընդունարած է։ Ձեզ ազգային ժողովի պարգանավոր Դարնի Կոստանդյանն է հանդիսացնում։ Գիտեք, հիմա տեղաշարժվելու իրավունքը ոչնչացվել է, մեկ, երկու, երեք, չորս, մեր արչեր Աբովյան փողոցի վրա 10 ոստիկան է կանգնած և դա դուք չեն տարի մեզ տեղաշարժվել և չեն է տրամադրում պարզաբանումներ, թե ինչի չեն տրամադրում, մենք անցնենք այդ փողոցը։ Խնդրում եմ նաև այս հարցը, եթե կարող եք կարգավորել, որովհետև մենք այստեղ արդեն շուրջ 15 րոպե ապանդեն վառել և մրսում ենք։ Ինչ պատասխանեք։ Կպատասխանեք ոստիկանապետի օգնականությունը։ Ձեր հաղորդագրության մեջ չի գրված, որ Զարուհի Փոստանջանին և մնացած այն ընթացքի հետ այս պահին Երևանի փողոցներով տեղաշարժվում են, նրանց տեղաշարժվելու իրավունքը պետք է սահմանափակվի։ Դա բան ձեր հաղորդագրության մեջ գրված չի, բայց այս պահին այդպիսի միջոցներ են կիրառվում Զարուհի Փոստանջանին և ևս 10 քաղաքացու նկատմամբ։ Հենց այս պահին ոստիկանության աշխատակիցները փակել են ճանապարհը և թույլ չեն տալու, ես տեղաշարժվեմ և